Բարև բոլորին, բարի գալուստ թե Այթուբալիկ ձեզ հետ եմ ես Արմանը եւ Մեդ Մաքս խաղի անցումը, ինչպես հիշում եք նախորդ մասում խոստացա, որ այս տարածքները լրիվ կմաքրեմ, ինչպես տեսնում եք արդեն մաքուր է, արդեն ուզում ենք տեղափոխվենք այս կողքի տարածքներ, այս ընդհանուր պատկանումը բրյուխորեզներին, այսա դեղինով նշում է, ինչպես տեսնում եք, նայեք, որեն տեղափոխելուց բրյուխորեզներին է պատկանում, ուստեղ մի քանի բան է մնացել բրյուխորեզներից հավաքելու, կարելի է հերթով փորձել, բայց նաև տարածք գնալն էլ էլի ճիշտ։ Լավ, հիմա դուրս կգանք, ընդհանուր կհասկանանք ինչ ենք անում, մինչ այդ այն մարդիկով նոր են մալիքում, ասեմ, որ իմ տեսահոլովակները դուրս են գալիս ամեն օր 20:00-ին, շաբաթ և կիրակի օրերին նույնպես։ Այնպես որ բաժանորդագրվում եք, եթե դեռ չեք բաժանորդագրվել, կիսվում եք ընկերների հետ ու բնականաբար ամեն օր 20:00 նոր տեսահոլովակ ժողովուրդ։ Ինչ վերաբերում է կոմենտներին, բազմիցս նշել եմ, իմ հին բաժանորդները արդեն գիտեն, որ պետք է հնարավորինս չափ կոմենտը նման լինի կոմենտի, էլի, եկեք սովորենք սենց ասած կոմենտ գրել, էլի, կոմենտը էդի չատ չի ժողովուրդ, պետք չի ինչ-որ չատով ինձ ինչ-որ բան գրել, դրա համար կա Facebook, դրա համար կան տարբեր այլ սենց ասած պլատֆորմներ, որտեղ կարելի է ասենք ձեր ուզածը գրել, կոմենտի տեղը գրում եք տվյալ տեսահոլովակին վերաբերվող ցանկացած ինչ-որ մի բան, դա կլինի հուշում, դա կլինի չգիտեմ ասենք խաղին վերաբերվող, այս պահը դուրս եկավ, այն ինչ պահ սենց արա, այն ինչ անենց, բայց ոչ FIFA նկարի, San Andreas նկարի, չգիտեմ ինչ նկարի, շուտեր, ես ով արա, այս անցանոտ տեղ եկանք ժողովուրդ, հլ եկակ ստելը, եկակ ստել, մի քիչ էլ այս սրա հարցը լուծենք, այսի պոկինք, այս բայց անցանոտ տեղը, հա, բայց մեր նշած տեղն ենք էդ, հում, ոչինչ, եսը կփռենք սաղին արևին, ուրա մեր սնայպերը, մեկ, սեղմում ենք մեկ, դուս են գալի սնայպերը վրա, որ ձտե սնայպեր եք տենում, ես որ չէ, բայց ձտեից ինչ-որ մեկը կրակում էր մեզ, ասմ է կարևորը պլվավ էտի, գնացինք չէ, Ja, ես ավա մեր հետ ուզում հարց ունենա, ես կա պագրուշկեն եմ ուզում, ուրա, այս պագրուշկեն եմ ուզում, ահա, սրա պագրուշկեն պոգինք, էտի, որա, բայց մաշտ ես արդեն ծխած վիճակա, իչ եք էլը, սաղի տասեմ, արի, արա, այսը կեզ այս պա, դու էր ուզում իմ արցերը լուծեր, չեմ կարծում, այս կեղթոտներին տելում եք, այլ ես շուտ սծած սարքի էտ ավտոն, շուտ սարքի ասեմ, որը որից հետ է սրանց, պրծի լավ, հետ անցի ասեմ էլա, այս սրաս տարա ակցնելուց ինձ լոմ ա գալի, ավտոմատ հավաքում ա լոմը, այդ բրյուխորեզների մոտ, որ հատուկ տեղ կա էտի, սարքում ես, դրանից հետո սկսում ա հավաքել, հրա բայց ին վրա, սնայպերին տեսանք, նայ, ես արա, ատե ուրիշ ձև չեր կարելի ծաղել ուղակին,
Շատ չէ։ Գնացինք։ Գնացինք այս տարածքը մաքրտելու։ Օփ, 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 էլ սնայպերը աշխատում։ Տեսա որտեղ է։ Այս չի ձեր սնայպերը։ Այս չի ձեր սնայպերը։ Ոս, արդեն հարցակում եք գործում, հա։ Եկեք հլտենանք այդ ինչ լագեր է ձեր մոտ, որ այդենց կպած ուզում եք ինձ սպանեք։ Ահա, այս ծխինք։ Դավայ, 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 պոգի։ Օփ, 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 դիմացի։ Այս մեկն է պետք։ Հլը հետ արի, այս են։ Ուրո քույս։ Քույս ինչ հավքվել եք, հավքվետ է։ Հլը գնացիք օթերով։ Ասրանք չեն կարող ստեղից անցնեն։ Ստեմ մի անշանակ այս ենց է պետք, նայք, նայք, նայք։ Արի։ Չէ, հա, դուք ուզում եք ինձ խփեք, հա։ Կատաղի, կատաղի, այտենց։ Դու գիտես դու ում է տես կապնվե։ Նունդը դրությունը լավ չի, որտև լագերը արդեն բարձր ռանգ է, ասես հանց կարել է սրանց ավտոները վեկալ էր, իրանք իրանց ավտոներով ջարդել։ Շտ լավ են էթում, բայց սրանց ավտոները լավն են աղբեր։ Նորն է ճարագ ավտ է աղբեր։ Արագ լավ ռուլ ունեցող։ Հիմա ստենց չեն։ Վանտաժ նևրյուրել բան ունի էլ, բրոնյա ունի։ Ես ես ալը սպասիք սրանց հարցերը լուծենք։ Ահա, դես լավ է էլի, որ մի քանի ատը իրար հետ են ատե։ Ահա։ Ահա, սաղին սատկացրինք։ Համի մնաց ստե, հա։ Այդ չեր ձեր կրակը։ Ուկրպլյոն էի վարոտը։ Ես ինչ-որ բան ասում ա։ Այս տիպի արա։ Ձիկ վարոտաները, հա։ Հոլը դավայ, դավայ, ի։ Հելա մեր մետ մակսը բա պրոբլեմ ունի։ Հելա եկեք տեն ամետով ատետ է իմ էտ հարց մարց ունեցողը։ Իչանք։ Ահա դու ուտը մի տել լրվի։ Հելա մտնենք տենանք էի սովքեր են ստե։ Ես լրի պադրաստ եմ։ Գարլանը ինձ տեսել է, հելա մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Ար կրակի։ Ի։ Ախպեր չի կրակում։ Ես գիտեմ ինչն է պրոբլեմը, ասթե պարամետրերի մեջ ինչ-որ բան եմ փոխել։ Կլավիատուրա, նա զիմլ է։ Ուրա մեր ձախ կլիկը։ Ու դար։ Բա կրակել է որնա։ Վիստրու վիստրել։
պտի որ էի տլներ Ոպ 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 անգիստ անգիստ մեզ գարլանին ա պետք Ահա, վսյո Այ մի եկ եկ կրվենք Այ մի եկ եկ կրվենք Արա չէ ես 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 սկսես կրակել էդի սխալ է լավ Չէ պետ չէր հա խառնել Նազիմ լե Պահումալչան ու լավ դե Նա մաշին է պահումալչան ու լավ ոնց ոնց գիդի թո տենց ալնի Արի Որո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 րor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 
Հեսա որ օրը քուլին է շատ եմ Չեմ ասցնը Մի քիչ էսյան, մի քիչ էսյան, տղեք, մի քիչ էսյան Աչես դե չենք կարա լղկենք Այ մի քիչ էսյան, հեսա կասեմ, մի իրոպ է, մի իրոպ է, մի իրոպ է Դավայ ջուր խմի շուտ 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 Այ մի եկեք, այ մի եկեք Արի դու էլ, դու էլ Հաբակո հերտնել էք է Ա, տենց խպիր, ա Խպիր, հարա, ընձի Կեղտի մեկ Պարի լարա Սատ կաստն եմ ջոգում եք, ինչ եմ անում Ուստե բնականաբար Այսի չենք մորանում վերցնենք, մեզի պադրոն պետքա բոլորին միանշանակ ուսում նասիրմ ենք Ինչա, ուտելիք մեզի պետքա բախի չէ որ Սաբաչի կորմա, բայց դե ոչ ինչ Չէ, զենքը վեկալ Ենքը վեկալ որտը մեզի պետքա, այստե բան էի տես է Որը իննը լոմ հա, իննը լոմ պտի ավակենք Այդի թեմա է այլ է Ոստե լոմ կա Բոշկա մոշկա մեզի պետքի Ուսում նասիրել ա պետք տարածքը, ընդե տեսանք, որ ընդեղ տեղ կա է թալու Ստե ինչ կա Դավայ եսի, բաց ենք էթանք, հետո են մյուս տեղն էլ կիպորձ ենք էթալ Մոշնի տեղ ենք էթում էլ ոպշի Ահա, էլի լոմ Մնաց վեցը լոմ ժողորդ Հարեք Որեսի ինչ ենք անում Ինչ ենք անում արա զգում եք ինչ ենք անում Չէ դու սխալ դրություն ես Արի արա բա ես է կա նման մեկին եմ սպասում Ոնց ապ սիրում որս է սկսում այլ Հա չէ դու սխալ երևույթ ես ուղակի դու ես մնացե դու ես մնացե Արեք արա սաղատ Ով ուղ արա ես ինչ ենք անում ես ինչ ենք անում Այս հատվածը պրինցիպի վսյո Մատ լավ ուսում նասիրենք լոմո մոմով Որ հետո էչ վրանք էլ սկսենք լոմ ավակել Այս ինչ հա որ Հաստը տրակցոնելու բանք ա այս իս ենց կանենք Եվ պաջեջ ու բրոսից Հուսով եմ կտարակի
բնականաբար։ Ոստի ջրի տեղ կա, այդ ջուրը պարտադիր պետք է էլի ուսում։ Ուսումնասիրել եմ ասում, բայց ոչ թե ուսումնասիրել, այլ վերցնել։ Ուրիշ թե բաման չունենք, դե էսի պարզ է արդեն։ Գնաց։ Օ, լոմ էլի։ Մնաց 3 հատ լոմ, հա։ Այս հիմա մի հատ էստեյս գտնենք։ Օ, ասի ֆերմայի համար բան էր գտանք։ Ջարդ հետի, ջարդ է, արդես կաղա հետ ենք դուս գալի։ Որա մի միշ հիստերիա է, տրեբույցև զրիվ, միշ կաստ է, այս այսի կբերենք, տրակցնենք, այս ավոնց է չէ, հատե կավքը, Արարարարա, թրի, թրի, թրի։ Ես չջոգի դրանք վերևից։ Այս տիպի։ Եսա, եսա իստերյասկ բացի։ Եսա։ Որոբես ձիք են ջոգում ես։ Որոբեսի շլավաց էցում լուրջ եմ ասում։ Շլավաց էցում լուրջ։ Քեֆս գալիսա։ Ենցաց եսում մարդ ուզումը հենի կուչ են մեկին բրնի ծեցի։ Եսա տրակցն ենք էտ իլ է։ Այս տեսի։ Ապա։ Դուրը բացա։ Ես եմ, ես, եկ եկ։ Արե տովա ինչ է։ What is this? This is Seran. Change has awesome, dude. Shit, I'm worried. Don't see the pira. And that, but it's just joke. Sell. Uh-huh. Arik. Արեք։ Արի, արի, արի։ Բայ ես ուր ես այսքան վաղ տեղ է։ Արես որդուց է գալի, ես չեմ ասկնում։ Որ վերևից է նիշնում, բայց մարդ չէ ասկնում որդից, վերևը որդ է է։ Սատկցր այդ ենց։ Ստե հանգիստ է արդեն։ Եղացը չենք որանում հավակել։ Լոմը կարևոր է, լոմն է։ Մնաց մի հատ լոմ հավակենք, բայց ընդ է որ դեից եմ վերևից գալի, ես չեմ ջոգում։ Ստեից էլ բան ենք կարում վերցենք է։ Արա վաղ ծարա։ Այս այն դուրն է, որ եթում եթում ենք տեղ չենք հասնում։ Արա այս էլ չէի նկատ է, ա լուրջ եմ ասա։ Հա լավ տես է այս մեկը։ Այսի գրգենք սրա վրա, չբացվավ ապսես։ Լավ, լավ, լավ հետ ենք եթում։ Ոս կյանքի խնդիր ունենք, եկեք մտ ջուր խմենք։ Սխխամանք վեց ոգուտ չտվեց այդ կանտենց։ Ես ինչ պահեր այստ է։ Չո գիտեմ իչ տրակցրի, բայց մի բան տրակցրի։ Ունի շտոսյա ցիստերնի, հա, այդի արջկա։ Մնացելա էմբլեմա, երկու ատ մի ատ էլ լոմ։ Արջկա, կանենք, կանենք, այդի։ Ես եսի վեկալ ենք, են դուրուբ ացենք կա ասկանանք, ընդե ինչ համեզի սպասում։
Հետաքրքիր է նա, որ դուս են գալի ամենասկիզբը, հա, ոնց որ իմ մեքենայի մոտ։ Օհո, այսի արդեն էմբլեմա, այդ ինչ է, էմբլեմա, չի։ Ես վերև էմբլեմա չէր, չէ։ Արդեն կլոր ենք վրում, հա, ոնց որ են դեմից ընդեղ կարայի ճարթեի մտնեի։ Միստե մնացել եմ այդ լոմ կտնենք այս ընդհանուր տարածքում, երկու հատ էլ էմբլեմա, բարդ երևույթ էլ է, այս ջուրը եկեք լրիվ կամենք, ինչ կտա կտա էլ է, այստե բան չկա, ստեվ հերևից մի տեղից իշտնում էին, բայս չեմ ջոգում որդեից, որ էլ նույն տեղն է կանկախր է, ստեվ ոչի բան չկա, ստեվ որդ է երկու հատ էմբլեմա կտնեմ, է, նորից նույն տեղը դուս է կանկյող որդ, Հրոձիպը էմբլեմա, էմբլեմա չեմ տենում, այսի սկիզմնա, լեկ կստեղից սկսենք, լոմ չկա, բան չկա, այս մեզ պետ կգա, թե չէ չգիտեմ, էլ փորձենք, հա, չէ, ընդեպ ունենք, այսի պետ չէ, ավեկանք մտանք, այսի սկիզմնա, այդ ոչի բան, այս այլի, համը հանում, չես ժոգում, որդ է ինչ, ոնց, այս վերը ինչ հար է, ես ինձ թվում է էմբլեմա, բայց էմբլեմա չէ, մի բան կրակինք ներքևի չավ, ընգավ, ես էր, հաբայց էտի ոչի բանի պետ չեր, հա, երկու հատ էմբլեմա պտի կտնենք, որ այդ էմբլեմաները նեց անկապ տեղեր է ալպ ժողորդ, կարբիր գույն են, ճիշտ ասենք իրանք երևացող բաներ են, բայց պահա ալում կրտ ոչ մի ձև չես տենում, չտ էմբլեմա չկան ոնց որ, դվեկալ մատ շպենք ստելավ, ոչ մի բան, ես վրոձի բստե էմբլեմա չեմ տենում, հանում ենց անկապ տեղեր ալում էտ էմբլեմաները, մեկ-մեկ զարմանում ես, չեմ ժողում, որդեղ կարաստ է էմբլեմա ալին, նայք, էմբլեմա, լը մի հատը լոմա մնաց է, սաղ էչ, մի հատը էմբլեմա, նայ, ես կան վրացի, բայս չէ իտենում, չեմ ինչև էտ, երկու էմբլեմա, մեկ է մի հատ լոմ ամնաց է, ստեղ էր, ով, հեռու չեր,
Հիմա դ լոմա պետք ճարենք։ Նորից հա ֆրանկ։ Մատ լոմը ճարենք, որ ստե 100% անոս դառնա, էլի։ Ռալ չեմ պատկերացնում, որտեղ կարա լինի։ Բրոդզի բի, տենց ասած։ Սաղ տեղերը նայել ենք։ Ինչա գրեմ։ Հա, բոշկեն վեկալելու բաներ։ Նորից եկանք նույն տեղը։ Նորից եկանք նույն տեղը։ Մեզ լոմա պետք մի հատ։ Որը չենք էլ պատկերացնում, որտեղ կարա ալնի ժողովուրդ։ Մի հատ լոմ, նայ։ Ոնց տենց հատ ալի։ Մի հատ լոմ բաց եք թողե։ Ոչ միտեղ լոմ չեմ տենում է ախր։ Լավ չեմ տենում, թե չգիտեմ։ Գնացինք, լավ։ Մի հատ լոմնել եմ, որ ասում է ջանը ցաղալնի, չեն քթե, չեն քթե։ Ստեղարենք չկար, չէ՞։ Գնացինք։ Ուր ենք հետում։ Միանշանակ։ Ոչնչացնելու ամեն ինչ։ Ոնց կարելի է սրանց չոչնչացնել։ Ոնց կարելի է դրանց կենթանի թողել։ Ուտելիք։ Չէ լուրջ կամիր։ Չէ լուրջ տունձի կանչը միրքը վրա։ Այդ կա մեղավորություն, այդ չի արձը, բայց դե։ Հրստե ինչ ուր, ուտելիք է իր ծուս տալին որ, պրծավ ավսյա։ Գնացինք առաջ։ Ինչո՞ր բամանկա։ Հլը արի։ Արիստե։ Հերթով բայց։ Բայց դու էլ ես գալու։ Արիստ է։ Մեզ տպաժվը էլ է այսի։ Ինչ տենք տենանք ինչ կա։ Վուդ։ Շանք էր էլի կերանք։
սրբ բագի մեջ ընկանք, ջոգ մս բագի մեջ ընկանք ընգեր, ասենք ենց մի մատտան էստեղ ենք ընգեր, որ չենք կարում դուս գանք, աթո սպանը ինչ ասեմ, չենք կարում, չէ, թողանք սպանը, խպի ուստա, արը մի քարով խպի, այդ ես ձերով, ձերով ընձի տպի, ձերով ընձի տպի այդ ենց, ես մինչ է մեզի տպի մենք ուշներս կետարել, նայք ես իմ ուր ենք ընգի աղպեր, ու չենք կարում դուզ գանք, ոյ է կապա ուղակի, չտե պրադ, սպասենք սպանի եսի մեզի, որ եսի մինչ է մեզի տպի ուշներս կետար, արը դե ուստա խպի հա, դե հա, ուրիշ վաղթ նատորը վրա կտանք սպան է նա, ռեզկի էլ, նոր կես է սկցեք անքերս, այդ ենց, դավա, էլ մարջկը կանչի թոսախ գան, ծեցի, ծեցի ինձի, վանար եմ կցե դաժը, տեղ ասեմ ծուս տալի, խաղի բագի մեջ ենք, ժողորդ, այս խաղնըլ իմիջ այլուց ասեմ, տորենտիս չեմ կաշի, առած խաղա, ու բագի մեջ ենք ընգե, այս չի տպում աղպեր, բատի նայնք իրան, ինչ անենք, չեմ ասկնում, արը դեղ ծեցի, այդ ենց, հրը դե խպի, հա, մի կչ էլ ծեցի, լավ այս գյատ են ստեր, ասենք որ ստեր չել էր, չգիտեմ որ դեղից է ինք սկսելու խաղը, մի գոնե ավտոս վերջի կանտրոլնի տոշկիս կտա էլի, ապրես, ապրես, բայց եսը հետ եմ գալու էլի, դիմացի դու դիմացի ես գալիս եմ, կես կասեմ որը որից հետո է, չգիտեմ խիստ է այդ նվանք, այսի չգտանք դե լավ, ստե կարմ ենք պիստրը, այս տետանք, ստետանք ես աստեիս կասկնենք ուր ենք էթում, հետո, ստեինք չէ ուզում գայինք, չու գիտեմ ոնց հարմարցրինք ընգանք ես իմ ուր, հելու լորվի տեսա եկա, ես իչ տեղ արա, որարարարարա, որը սարև, բարև ձեզ վիճակն է ալ են, թե տիշ տեղ էր արա, չեղ ապսենց, արդեն ան հետաքրքիր ես դա արնում, էլի նույն տեղից սկսանք,
Բայց քի ինգանքը դա այտենս ռիսկի մերանքը, դա ինչ որ տարբերակ պետք լիներ գնալու, իջնելու։ Давай. А конвой, гиденք էդ էր։ Ինչ անենք, ավտև է թանկիշն է։ Ատե տեղ չկա այդ հալու ախր։ Keep the car safe. Certainly, yes. You know, I would never leave her side. Միստեից են գնեմ մերնելու, եմ չեմ ժոգում։ Կամ ատե ինչ ձև կա ուրիշ գալու։ Արա սով արա, ես նորմալ չեղավ ես եղբեր։ Ասենք էտ ինչ տեղա, որ խոսքի ասենք կտեի վրա տենց լրվանք չոտքի կոնքրետ։ Կոտորվանքը նույն տեղը, բայց խի երկրորդ անգամ էլի իջնելու ձևը լինի դե, բայց խի չեմ կարում իջնեմ, չեմ հասկանում։ Արի լտենամ է, ես էտի այն ոնց ասած մի բան, որ վիզ ես դրել, պետք է մինչև վերջ այդ ասել, ավտոից այն ճիշտը չկա։ Արի լտենանք, խի չի լմտե իջնել։ Ինչ-որ մի տեղից ներքևից բանից ձև կլնել։ Արիստե եղավը մի եղավ, եկանք եկանք, ա դու դե լրվի։ Արաշ չեն թողա, չեն թողա, այս ոսկորները մարդ մի տետա։ Ինչի մար ենք եք եմ է տաղանկա բլոմի ես ավ գիտի։ Եսի մեզ պետ չեր, եսի կոնի բացի լտենանք դրա մեջ ինչը, էլի լոմ։ Մեզ տպաժիվի 100%, երկու անգամ մերանքը տե, ինչ հատե, չգիտեմ, երկու կտոր լոմ վեկալ ենք, գնացինք ստե։ Նուվությունը շիշտա, այն է, այն է, այլ է հել ասեմ։ Եսա, էտի վսյա, դրա արձեր է լզվա։ Դրա արձեր է լզվա։ Եսա ձեր պուգլան։ Դրա արձերն է լուծեցինք։ Ո, սիրվյատնիքների տեղ կա։ Ի՞նչ անք, ի՞նչի արակ, ֆանարը վառենք է լտենը, եկ եկ բա։ Վապշե իմ մար կարևոր չի քանի հոգի եք։
լուծվավ ձեր հարցերը, լուծվավ։ Սրանց մոտ ստե ինչ-որ բոմբ մոմբա հալում են, հիմնականում էսի դնենք, այս այս դուս ենք գալ է, էսի տրակմա։ GT մոտ իրեք հատ բան ունենք լցնելու, այս են ձելանք, էսի տրակմա ռեսկ է, օպա։ Եկել ենք, կարելա տենոլ այդ ինչ հատ է, մեզ տպաժիվը։ Որ հիստերիքների ձեն եկա, բայց մարդ չկա ալը, որ չեմ տենում են է։ Հառ, տես մի գոր, առա, վաղցնես մարդկանց, վաղցնես մարդկանց, մեջը բան չկա է, վաղցրածիտ, դու, արի, վսա, ես էր եղացա, այդքան դրա համար չարճարվան կարա, ուտելու մոմենտ չկա, հա, ես լոմն էլ վեկալ ենք, ու բենզին մենզինը աստե ուրիշ բան չկա էլ ինք արձքով, հետ գնացինք վսյա։ Հողորդ, այս տարածկա համար է արդեն սար, այս տեպը դետանք բավանց, դետանք է դրա արձերը լուծենք, այս տարածնել այլ է արդեն մակրվում լրիվ, գրետ է, ընդեմ այդ կանվոյ ամնում եկ էլ ես էլ ոնց որդ է, կանվոյ որը մի ռաստկար մի անգամից կանվոյի արձերը կլուծեինք, բայց դե չկա կանվոյ ինչ անենք։ Իմ իջալոց բանը զարկիսը իրեք հետըմ սարկ է արդեն, հետը տենում եք, գիծը իրեք հատադար է, թույնինք ենք անում էլի, մանր բանր, լորի, Սնայպեր, կյալ են, էլ ինչ կատ է ծխելու, թե եսի եսի է, զարիժայիմ, այ մի կիչ որ մի կիչ եսի անգանք, առ ես է կանվոյ է ախար, մարդ չել կողմ ուրոշվում, գնացին կանվոյից, հետ է հետ կգանք, կվեկալ ենք, կանվոյն է կարևոր, որեն ինչ են անում, են ինչ են անում, կանվոյն լավ են է ախրենը տանը, ու կրակըտ կեզի պայ ուստա, որը չջոգ էլ սկի ում կպավ, ընձի կանվոյն է պետ ուստեք, չու զարիժատելի առը չէ դրան չէ ուզում խվեի բաչի միատել ավտոս տրակմա թրանք ավտոյից որ հախի ին վրա խի տենց վար չկարծանք հա Սուտել կլնի եմ, հետևներից հասնենք,
Այն եք տպենք իրար դե, այդ կան տաղայիք, այդ դե պրցի սարքի, պրիպլիժայիցը բուրյա, այդ դի լատ բանա, սարքի ավտոնարա, այդ դի լատ բանա, այդ դե կարում ենք լավ լոմ հավակենք, այդ դու ուր դուս ծլար, ասենք իմ աստը խպելու� Լուրջ ինչ ես ուզում, ես չեմ ասկենում։ Արա ուստա ես նեղ մաջալի նմի դուք էիք պակսում, ունձի լուրջ եմ ասում։ Բուրյան մի անից, սրանք մի անից, արա լնա ինչ են անում արա։ Արստել արա։ Արա ընձի են բաներնա պետք, աշիքներնա պետք։ Արա շուտ արա սարքի ավտոն։ Շուտ արա։ Շուտ արա հելան։ Այստը մյա դիաշիկ էի տես է։ Սրանք ես ինչ թարս են է սրան։ Արանին այն ներվի դեղ են է։ Այս ինչ են ուզում սրանք արա։ Ինչ եք ուզում արա ընձնին։ Սարքի շուտ արա ավտոն, սարքի լտենանք էլի կարում ենք ճանենք։ Արելի կանվոյ, բայց դրությունը լուրջը։ Արա, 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 այս ինչա կատարվում ես։ Ոշի բանա։ Արա, սրանք կշեն վրովը սկանստեն եսա։ Թրի, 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 թրի։ Չուրը խմենք, չուրը, չուրը, չուրը։ Այնան կարանք էլ էդ յաշիքներից գտնենք։ Յաշիքներից լավ լոմ ագալ էլի։ Այնը տարակ հավար այս ավտոն։ Արա հենա գալիս այս ծաղկոմը կա, շուտ արա, արա, շուտ արա, հենա, կարտեզ վրացուցա տալի, շուտ արա, այստը մի տե են, տակաս, դավայ, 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 գնացենք, Դավա, լավ, դավա, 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 որ ես ինչ կշելա կշում եսի, հարուր լոմ ժոգում ես, հարուր, մի ատել հարուր, ավտոս, ավտոս ուրա, մի ատել ես կոմը կա, խմի, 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 ես բուրյան ոգուտա, ոչ թե բնաս, գնացին, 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 ես մեկն
Ավտոն լավ սարքել է։ Այստեղ միտե մի հատ էլ պտի լինի այդ աշիկներից։ Խպենք չնգնի, այսեն սպահել ենք։ Արա սխալ կրակինք։ Դավայ։ Հավաքի։ Սոր 100 լոմը թիվ աղբեր, ուղ մս իշկան ավքենք։ Ալելս գուշ, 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 գուշ։ Մի հատ էլ են աչկը մկա, են ատեսա, քարտեզի վրա։ Սեր պակսում անձի սրանք որ հարցակվեն իմ վրա։ Բուրյան ոնց որ պրծավ։ Ասում չես գյադեքը լրիվ թարս են։ Ուրիշ վաղթ որ ուզես չեն գա հետևից հետ։ Լավա։ Լավ պրծանք։ Այս սրանք հավքենք եկեք։ Ասա կգամ վրես, նայ։ Են էլ կշելով, ա։ Թերել եմ կա, արիստ էլ ա։ Արիստ է ես կուվ են եմ անից է։ Այդ մյուսները տել, ա, արի։ Լրիվ խերկները թացի հետ է կերեշը մասկնում։ Կատաղել ենք, կատաղել ենք, ջարդում ենք։ Սենց պտի լինի էլի ձեր վերջը։ Ուրաստե մի բանել էինք թողե։ Հավակում ենք լրվ, ով արդեն 3000 դզվավ, ա։ Ապշի։ Շատ լավա։ Լատարի է, ա։ Որը վեցա ջիտի մոտ ինչ-որ բան ունենք լցելու։ Ջիտը որ դեղա որ։ Աշխարի ծերն ա։ Ուրենք գնում ժողորդ։ Եկը կսեն ծանենք։ Նորից գնանք ստելը։ Մյուս մասում արդեն ստեղից կշարունակենք արգելներս։ Հլը կփորձենք մի հատ ջիտի մոտ գնանք կլտենանք ինչ կա լցնելու, է դրանք լցնենք։ Որոստը վերա կանգնրվել է մեզի պետք։ Վեցատը քիչ չէ էլի ջիտի մոտ լցնելու պահով։ Կվերա կանգնվենք, լոմն էլ կօգտագործենք, եկքա բան կա ստեղ ասենք լոմի առումով։ Մաքսի վրա բան չկա լցնելու իմ կարծիքով, ստեղ ինչ է։ Ու դրաբավիկը, հալա վեսի ասենք, սենց բաները կարանք լցենք։ Սյո։ Ես ինչ է, դեմք մենք է բաց է, այն ինչ-որ։ Ենց են ենց ես կարան վեկալ, ես սա դեսի։ Դուվտա մոմենտ է, լրիվ լծած է։ Ես 3000-ը կարան, ա, տարանք թրաշով, մրաշով, բան, ես եմ ուրիս ձևի։ Դե ինչ, արգել ես, ես կանով կավարտենք, մյուս մասում արդեն կշահարնակենք, էլի է տարասքը կփորձենք հնարավորից չափ վեր, ոնց ասաց, վնասա զերծենք, դուք ամենակարևորը չեք մոռանում լայքերի, կոմենտների մասին, ձեզ հետ ինչպես միշտ ես էի Արմանը, հաջողություն ձեզ։